Մարզի իրադարձային օրն ամփոփել է մոլորակ լրատվականը, ֆորտունայի եթերում լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Վանաձորցի քիմիագործները նորից ցույցի են դուրս եկել 8 ամսվա աշխատավարձ պահանջող ցուցարարների հետ այսօր զրուցել է Վաչե Մատինյանը։ Ռաֆայել Մուքելյանն է, ով անցած դարի 60-ականներից աշխատում է Վանաձորց երկում։ Վերջինս նշում է, չնայած աշխատանքի բարդությանն ու վնասակարությանը, սիրով ու պատասխանատվությամբ է կատարել իր աշխատանքը։ Ռաֆայել Մուքելյանը իր աշխատակից ընկերների հետ հավաքվել է գործարանի դիմաց մեկ նպատակով. Նրանք պահանջում են իրենց 8 ամսվա աշխատավարձը։ Մեր աշխատավարձները չտվեցին։ 4 ամսվա աշխատավարձ, միամիս էլ հարցակորդային, որը թեկուզ իրանց կարծիքով չնչին գումարակազմ, բայց մեզ համար շատ մեծ գումարների պահանջակալի։ Իմ պահանջն է դա, որ իմ աշխատավարձը տան, ես ամեն անգամ չդիմեմ մարզպետին, մեր Նալբանդյանին, որի համար ես իրան շատ մեծ շնորհակալ եմ, ինչքան դիմել եմ, այն մարդը ինչ չի մերժել։ Մուքելյանը նշում է, որ թունաքիմիկատներից լուրջ առողջական խնդիրներ են առաջացել, բուժման համար էլ բավականին գումար չկա, ներկայումս էլ չի կարող աշխատել, սպասում է, թե երբ պիտի վճարեն իր աշխատավարձը, որպեսզի լուծի առողջական խնդիրները, իսկ կուտակած աշխատավարձի պարտքը 500,000 դրամից ավելի է։ Իսկ հիմա ես վիճակի չեմ արդեն, հիվանդ եմ, բրոխների երկրորդ կարգի հաշմանդամ եմ տարել, ես իզոլյացիայից եմ, տակություններից, ցեկլավատայի հետ աշխատանքը մի քիչ այն չի, բոլորն էլ կիմանա, որ դա միա շնչում ես ինչ ա կատարում քու հետ, ու հիմա արդեն չգիտեմ, ես նորից պետք ա գնամ հիվանդանոց, բայց արդեն ուրիշ վիճակ ա կայանում ստեղ, չգիտեմ ոնց, մեր աշխատավարձները տանում ես, մենակ ես չեմ, շատ մարդիկ կան, որ ասենք հիմա հիվանդ են, անառողջ են, կամ պայմանները չի ներում, չեն կարամ կանստեղ մասնակցեն ես ցույցերին, թե հավաքներին, թե խոսալուն։ Ըստ Քիմբրոմցիների 2011-ին 4 ամսվա աշխատավարձի պարտքը առաջացել է և Region Energy ընկերության կողմից ջրածխային էներգիա ստանալու փորձեր են կատարվել։ Այդ փորձերը իրականացվել են 2010-11 թվականներին, սակայն այդ ծրագիրը կյանքի չի կոչվել ոչ արդյունավետ արտադրանքի պատճառով, ինչի հետևանքով արդեն լուծարված Region Energy ընկերությունը մոտ 130,000,000 դրամ աշխատավարձի պարտք է կուտակել, 153 աշխատակցի չվճարելով իրեն 4 ամսվա աշխատանքի դիմաց։ Դա սեփականատիրոջ խնդիրն է, եթե ցանկություն ունեցավ կարող ա վճարել։ Այսինքն ցանկության հարց։ Իհարկե։ Դե կարող ենք ասի, մենք գումար չունենք, քանի որ լուծարման մեջ ա, մենք ելենք պարտքերի մեջ եւ այլ եւ այլը, այդ մի տարբերակ, մյուս տարբերակը, երբ որ կգտնեն լուծումներ, որտեղից այդ գոնա այդ մարդկանց աշխատավարձի բաժինը վճարեն, դա էլ մյուս ձևն ա, որ կարող են անել, եթե ցանկանան ամեն ինչ կստաց։ Աշխատակիցները իրենց աշխատավարձը ստանալու համար դեռ 2013-ին դիմել են դատարան, դատը շահել են, բայց մինչև օրս ոչ մի փոփոխություն, անգամ դիմել են արդարադատության նախարարություն։ Դատավճիռը ձեռքներից, ոչ մի բան չեն կարողանում անենք, ԴՀԿ-ը ոնց որ ներկայացրեց տնօրենը, ոչինչ չարավ, պատճառաբանելով, որ Region Energy-ն ակտիվներ չունի, ոչ մեկի մոտ հարց չառաջացավ։ Եթե ակտիվներ չունի այդ ձեռնարկությունը, 153 մարդ ինչով ա զբաղվել։ Վանաձոր ջեկի նախկին գործադիր տնօրեն Էդի Քունանյանը նշեց, որ արդեն լուծարման գնացած Region Energy գործանի համար նշանակվել է սննդային գործերով կառավարիչ, որը ոչ մի քայլ չի կարողանում կատարել, սակայն ըստ նրա լուծման ուղիներ շատ կան։ Հունանյանը նախորդ ցույցի ժամանակ նշել էր, որ Region Energy գործարանը իր պարտքերը չի մարում, քանի որ Քիմպրոմը իր հերթին պարտք է նրան, ուստի սպասում է, որպեսզի Քիմպրոմի կողմից մարվեն իր պարտքերը, նոր ինքը կվճարի 4 ամսվա պարտքը։ Պարտքի չափը 1,200,000,000-ի կարգի թիվ է, Քիմպրոմը չի վճարել այդ պարտքերը, հիմա դրամա Քիմպրոմն էլ է գնացել սննկացման, որպեսզի սննկման կառավարիչը այդ ապա մոնտաժում, վաճառք եւ այլ այդ պրոցեսները կազմակերպի, որպեսզի իր պարտքերը սկսի մարել։ Վանաձոր ջեկի 52 աշխատակից էլ ունի չվճարված աշխատավարձ Վանաձոր Քիմպրոմի կողմից, պարտքերը կուտակվել են 2016-ի մարտից մինչև հուլիսի 1-ը։ 4 ամիս գումարած վերջնահաշվարկ Region եւ 4 ամիս վերջնահաշվարկ Քիմպրոմ։
Ըստ ցուցարարների լուծարված Region Energy եւ Վանաձոր ջեկի տարածքում ամիսների առաջ կատարվել են ապամոնտաժման աշխատանքներ, ապամոնտաժվել են խողովակաշարեր, գեներատորներ, սարքավորումներ, գոյացած գումարով սակայն աշխատավարձ չի վճարվել։ Աշխատակիցները նշեցին նաեւ, որ գործարանի տարածքում գրեթե ոչինչ չի մնացել։ Նկարանելու համար դիմեցին Վանաձոր Քիմպրոմի սնանկության գործերով կառավարիչ Կարեն Ասատրյանին, ով թույլ չտվեց նկարանումներ իրականացնել գործարանի տարածքում։ Քանի օր հետո մենք հանդիպենք, որ միգուցե մեր պատկան մարմինները մի հատ պատասխան մեզ ուղարկած լինեն, մենք որ համարենք հավարարված։ Աշխատակիցները քննարկեցին իրենց պահանջները եւ որոշեցին մեկ շաբաթ հետո հավաքվել նույն վայրում։ Վաչե Մատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկում այժմ տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների մասին արված հարցումների արդյունքները։ Տեղակիք Վանաձորում թիմ ընտրությունները երբ են լինելու։ Ոչ։ Չէ։ Մեր ըստեղի քաղաքապետի ընտրությունն լինելու։ Ես չգիտեի, չգիտեմ։ Չգիտեմ ցավը տան։ Ոչ, ոչ մի բանի տեղյակ չեն։ Չէ, ցավը տան։ Ոստի խավարել չեն։ Հոկտեմբերին չի լինելու։ Սեպտեմբերին երևի։ Հա, հոկտեմբեր։ Հոկտեմբերին երևի, հա։ Սեպտեմբերի 19-ին։ Չէ, տեղյակ չէ։ Սեպտեմբերին։ Ընտրությունները լինելու է սեպտեմբերի 18-ին։ Չենք։ Ես դες ինչպեսին պիտի լինի քաղաքապետը։ Նորմալ։ Պետք է մտածի իր քաղաքի մասին։ Քաղաքապետը պետք է քաղաքը ակուրատնի նայի, սարքի, որ ժողովրդն էլ գոլի։ Նորմալ, քաղաքից հասկացող ոչ գյուղացի մակարդակով մի քիչ էլ ժողովրդի մասին մտածող։ Ես ուզում եմ, որ քաղաքապետերները ժողովրդի կողմը լինեն։ Իրենք շատ լավ լինեն։ Որ քաղաքի համար մտահոգվի, քաղաքին ուշադիր լինի, մաքրությանը հենց անի քաղաքը մաքուր լինի։ Դե գործունյա, առաջերդին գործունյա։ Նորմալ փողոցները հետևան։ Քաղաքպետ պետք է լինի բարի, ժողովրդասեր, ամենակարևորը ինքնությամբ լավ մարդ լինի։ Եվ կիրտ գրագետ, տեղյակ լինի քաղաքի ամեն ինչին։ Կուսակցական պատկանելությունը կարևոր է։ Չէ։ Ոչ։ Կուսակցությունն ինչ գործ ունի աշխատասիրության, խելքի, մարդասիրության, քաղաքասիրության, հայրենասիրության հետ։ Դա նշանակություն չունի, ինքը մարդեղն է, ինքը մտածի իր քաղաքի մասին։ Դա հեշտ կարևոր չի, մարդի, որ ասենք, իր ժողովրդին նվիրված է, իր ժողովրդին սիրում է, դա հեշտ կապ չունի։ Ուսակցությունը ինչ կապ ունի մարկային բաների հետ։ Չէ, ինձ թվում է չէ։ Կարևոր չի։ Ես չգիտեմ կարևորա թե չէ։ Եթե լավ աշխատող լինի քաղաքին, ուշադիր լինի, կապ չունի ինչ կուսակցությունից է։ Ինձ թվում է չէ։ Իհարկե։ Դա ինչ է պատկերում։ Վանաձորի քաղաքապետարանի կողմից որ կազմակերպություններն են ենթարկվել աուդիտի և ինչ արդյունքներ են գրանցվել, պարզել է Հերմինե Յավրյանը։ Ներքին աուդիտի մասին Հայաստանի Հանրապետության օրենքով սահմանված կարգով հանրային հատվածի բոլոր կազմակերպություններում, այդ թվում նաև պետական կառավարման և տեղական ինքնակառավարման մարմիններում պետք է գործի ներքին աուդիտի համակարգ։ 2013 թվականի հունվար ամսից աուդիտի համակարգ ներդրվել է նաև Վանաձորի քաղաքապետարանում։ Աուդիտի համակարգը գործում է ռազմավարական և տարեկան ծրագրերի հիման վրա։ Մինչև տվյալ տարվա հունվարի 1-ը որոշվում է, թե կազմակերպության ենթակա միավորներից և աշխատակազմի բաժիններից տարվա ընթացքում որն է աուդիտի ենթարկվելու, իսկ բաժինն ամբողջ տարվա ընթացքում առաջնորդվում է այդ ծրագրով։ Նպատակը կազմակերպության ֆինանսական գործունեության կառավարմանը և հսկողության առնչվող գործառույթների ուսումնասիրությունն ու եզրակացությունների և առաջարկությունների տրամադրումն է, նշեց Վանաձորի քաղաքապետարանի աուդիտորական բաժնի պետ Մարինե Չադինյանը։ Աուդիտի ենթարկվելուց հետո ներկայացվում է հաշվետվություն աուդիտորական, որի մեջ ամբողջ գործունեությունը նկարագրվում է, թե կոնկրետ ինչ գործառույթներ է նայվել տվյալ մարմնում։ Եթե թերություններ են բացահայտվել, նաև այդ թերություններն են արձանագրվում։ Ամեն ինչը ներկայացվում է կազմակերպության ղեկավարին, տվյալ դեպքում քաղաքապետին։ Եթե կան մանր թերացումներ, մենք կարողանում ենք ուղղել ընթացքում։ Առաջարկությունները արվում են կազմակերպության գործունեությունը բարելավելու իմաստով, այսինքն ավելի արդյունավետ դարձնելու, ավելի տնտեսող
եւ այլն։ Անցնող 3 տարիների ընթացքում բաժնի կողմից բարբերաբար աուդիտի են ենթարկվել համայնքապատկան բոլոր կառույցները, այդ թվում սպորտի, մշակույթի հիմնարկներ, մանկապարտեզներ եւ այլն։ Թվով 51 հիմնարկներից յուրաքանչյուրը ամենաուշը 3 տարին մեկ ենթարկվում է աուդիտի։ Կոնկրետ այս տարի ուսումնաս աուդիտի են ենթարկվել երաշտական դպրոցները, մեր արվեստի դպրոցները, երկու թանգարանները, Կերպ արվեստի թանգարանը եւ Ստեփան Սոյանի թանգարանը, մեկ մանկապարտեզ կոնկրետ այս տարի, մեծամասնությունը մանկապարտեզնի անցած տարի էր նայվել, մի քանիսն են մնացել, այս տարի մնացածներն էլ կնայվեն։ Թե կոնկրետ ինչպիսի խնդիրներ են հայտնաբերվել գաղտնիությունը պահպանելու նպատակով, աուդիտորական բաժնի պետը չբարձրաձայնեց, միայն նշեց, որ մեծ մասշտաբի և լուրջ խնդիրներ չեն արձանագրվել։ Օրինական դաշտում են բոլորը աշխատում, այսինքն թերությունները կարան շատ մանր բնույթի լինեն, էլի տենց գլոբալ խնդիրներ մենք չունենք, այսինքն տարիների ընթացքում եթե եղել էլա անընդհատ շտկվելով, մաքրվելով եկել է։ Հիմա դրան շատ մեծ ուշադրություն դարձվում, որ գնումների օրենքով աշխատեն կոնկրետ բոլոր կազմակերպությունները, ոնց որ դրանք են ուսումնասիրում, եթե կան անհամապատասխանության դեպքեր, բացահայտվում են, ոնց որ օրինական դաշտ են գալիս։ Բացառիկ դեպքերում կարող է աուդիտ հրավիրվել այս կամ այն խնդրի շուրջ կազմակերպության ղեկավարի, այս դեպքում համայնքապետի կողմից, նշեց Մարինե Չատինյանը։ Հանրային կարծիք ենթադրենք, եթե ձևավորվում է ինչ-որ մի հիմնարկի մասին, որպեսզի համոզվենք, որ դա ճիշտ է, սխալ է եւ այլն, կարա քաղաքապետը մեզ ուղարկի, որպեսզի պարզաբանենք տեղում, թե ինչից եկավ այդ կարծիքը, կամ հերքենք, կամ ճշմարտությունը ներկայացնելով ինքը գտնի, որ դա ճիշտ է ու համապատասխան միջոցառումների դիմի։ Աշխատանքի բնույթը ստիպում է անընդհատ տեղյակ լինել օրենքի փոփոխություններին, ուստի բաժնի աշխատակիցները ֆինանսների նախարարության կողմից պարբերաբար վերապատրաստվում են, ամեն տարի թեստավորման վանձնում են գնահատման քննություններ։ Հավելենք նաև, որ Վանաձորի քաղաքապետարանի աուդիտորական բաժինը բաղկացած է 4 աշխատակցից, բոլորը գլխավոր մասնագետներ։ Բաժինը գտնվում է քաղաքապետարանի շենքի 3-րդ հարկում։ Հերմինե Յավրյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։ Թարգման այս հատվածում Գուգարաս թեմի տրամադրած տեսանյութը։ Վանաձորի Խնձորուտ կոչվող թաղամասում բացվեց հուշախփյուր նվիրված զոհվածին ծառայող Կարեն Ակուլյանի հիշատակին։ Ղարաբաղի ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում դիպուկահարի կրակոցից 2015 թվականի դեկտեմբերին զոհված 18-ամյա Կարենը ընտանիքի միակ տղան էր, երկու քույրերի կրտսեր եղբայրը։ Նրա հիշատակին հուշախփյուր կառուցելու գաղափարը նույն թաղամասի բնակիչ Անդրանիկ Ղումաշյանինն է, ում նախաձեռնությամբ ու հովանավորությամբ էլ բոլոր հարևանները մեկ մարդու նման լծվեցին Կարենի հիշատակ հավերժացնող աղբյուրի կառուցմանը։ Երանիթը մենք այլ ոթ ուշակոթողներ չպատենք այդ առիթով։ Երանիթը մեր բոլոր ուշակոթողներն արդեն կլինեն սայլ հաղթանակի ուշակոթողը։ Սայլ ինքնին հաղթանակի ուշակոթողը։ Սա մահարձան չէ։ Սա մահաղբյուր չէ։ Սա հուշաղբյուր է։ Տարած հաղթանակի անգին արյան մի գնահատականը, որի համար խոնարհում եմ ուզում բերել օրհնությամբ։ Թաղամասի բոլոր բնակիչները մեծ ու մանուկ, ամենքը իր համեստ վաստակը ունի այս մեծ գնահատականի այս աշխատանքի մեջ, որը փոքրինչ սփոփում է վերքը, բայց առավելապես դառնում է օրինակելի, օրինակելի, որ ամեն անցու դարձող մի կում ջուր խմելով, ասի Կարենի ջրից խմեցինք եւ առավել ոգևորված զգա իրեն եւ առավել պարտավորված զգա իրեն հայրենիքի հանդեպ։ Փառք ու պատիվ Կարեն Ակուլյան զինվորին աշխարհ բերող ծնողներին, փառք ու պատիվ հայոց առյուծները աշխարհ բերող հայոց մայրերին։ Կարենը սովորում էր Վանաձորի թիվ 18 դպրոցում, նրան ուսուցիչները բնութագրելիս ափսոսանք են ապրում։ Դասղեկը Արմինե Խարատյանն էլ հիշում է Կարենին որպես համեստ, խելացի, ընկերասե եւ հարգանքով տղայի, ով մտածում էր իր ընտանիքի հոգսը թեթեվացնելու մասին։ Դպրոցում սովորելու վերջին տարիներին էլ նույնիսկ արդեն դասերից հետո աշխատում էր կահույքի արտադրամասում։ Ծառայությունից հետո էլ գուցե շարունակեր աշխատել այստեղ, եթե թշնամու գնդակը չխոցեր սահմանը պահող զինվորին։ Նրանք արել են այն, ինչ որ մենք այսօր կարող ենք գնահատել, դա մեր արժանի ապրելու օրերն են։ Արժանին պիտի հատուցել ամեն վարկյան նրանց, ամեն վարկյան մեր իսկ ապրելու գնահատականը ճիշտ պետք է տալ, միշտ հիշել,
մեր ամեն մի վարկյանը յուրաքանչյուր հերոսի արյունն է։ Ինչու՞ է վերջին պահը։ Գտավ նրան, բայց այն միշտ արծվասի ուժը երան չէր։ Արծվասի իրացածքով իր նպատակին հասնելու։ Թշնամուն հասած գնովել էր, ձգտում էր հասնել իր նպատակին։ Որ իրապես Հարկ է նկատել, որ այսօրվա սահմանը պահող այդ զինվորները 25 տարի առաջ Արցախի գոյամարտերում հերոսացած ու ընկած տղերքի որդիներն են։ Նրանց հայրենասիրական ոգին ու շունչը թերևս իրենց պապից ու հորից է փոխանցվել։ Մերօրյա զինվորները պաշտպանում են իրենց հայրերի արյունով ազատագրված տարածքների սահմանները, ու այդ սահմանը պահելով էլ հենց հերոսանում են։ Հիշատակելով հերոսների անմնացոր դերը հայրենիքի պաշտպանության գործում, Տեր Վահան Քահանա Ազարյանը նկատում է, այդ հերոսների արյանգինը պահելու համար այսօր արդեն սխալվելու իրավունք ունենք։ Տեր Աստված մեր պահպանյա զորությամբ և աչովտքով ուշապտուրս այդ։ Երկույն որմությամբ պահպանյա մնան ազգս հայոց։ Տեր Աստված մեր պահյա և օշնյա շնողքս և անունորին։ Երկույն որմությամբ տխնայա ազգս հայոց և առաջնորդյակույն որմությամբ պարավոր ամնաստուր պանութքով այժմ և միշտ և Հավիտյանս Հավիտունից։ Հիմա 911-ի այսօրվա օրագիրը ներկայացնում է իմ գործընկերը։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում։ Վերջին օրերին մարզում գրանցված արտակարգ դեպքերի մասին կզրուցենք 911 օպերատոր Նելի Անտոնյանի հետ։ Բարի ձեզ, կներկասնեք, քանի հեռախոսազանգ եք ստացել ճգնաժամային կառավարման կենտրոնին, ինչ բնույթ հեռախոսազանգեր են եղել և որ դեպքերն են սպասարկվել։ Բարև ձեզ, այսօրվա ընթացքում Լոռու ահազանգման կենտրոն ստացել է մոտավորապես 150 հեռախոսազանգ, որը հիմնական տեղեկատվական բնույթ էր կրում։ Նշեմ, որ քարաթափում է տեղի ունեցել Հաղպատ Աղթալա ավտոճանապարհի 7-րդ կիլոմետրում, ժայռաբեկորը փակել է ավտոճանապարհը, այն դարձնելով միակողմանի երթևեկելի։ ՉՇՇ-ի աշխատակիցների կողմից մաքրվել է ավտոճանապարհը և այն դարձել է երկկողմանի երթևեկելի։ Նշեմ, որ ՃՏՊ է տեղի ունեցել Վանաձոր-Դիլիջան ավտոճանապարհի 23-րդ կիլոմետրում, միմյանց են բախվել երկու ավտոմեքենա, կա 3 զոհ, 3 դուժած։ Իսկ այսօր գրանցվել է մեկ կենցաղային կանչ Վանաձոր քաղաքում։ Լավ, և ինչ տեղեկություններ կան Լարսի ճանապարհի հետ կապված։ Նշեմ, որ Լարսի անցակետը աշխատում է նույն ժամանակահատվածում, այսինքն առավոտյան 06:00-ին բացվում է Լարսի անցակետը, իսկ 20:00-ին փակվում է, անվտանգության նկատառումներից ելնելով։ Շնորհակալություն, 911 օրագրի համար այսօր այսքանը։ Ինչպիսին կլինի եղանակը, քիչ անց տեղեկացեք Էռնե Անտոնյանից, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս, մաղթում միայն բարի լուրեր, հաջողություն։Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է Լյուքս Էլեկտրոտեխնիկայի մասնագիտացված խանութ սրահը, այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում վաղը օգոստոսի 4-ին հնարավոր է կարճատև անձրև և ամպրոպ, քամին կլինի մինչև 7 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանի բարձրացում է սպասվում 2-3 աստիճանով։ Լոռու մարզում օդի առավելագույն ջերմաստիճանը կլինի 29 աստիճան տաքություն, այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Դաշիրում գիշերը սպասվում է 14-25 աստիճան տաքություն, Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 18-29 աստիճան տաքություն, Սպիտակում գիշերը կդիտվի 14-23 աստիճան տաքություն, Ստեփանավանում գիշերը սպասվում է 15-26 աստիճան տաքություն, Մարզկենտրոնում գիշերը կդիտվի 18-28 աստիճան տաքություն, Երևանում գիշերը սպասվում է 20-35 աստիճան տաքություն։ Գիտնականները չեն բացառում տարվա եղանակների բնական փոփոխությունը, մասնագետները կարծում են, որ ձմեռն ու ամառը կարող են փոխել տեղերը, ինչը կհանգեցնի կլիմայական նորաղետի։ Կանադացի մասնագետները հյուսիսային կիսագնդումն ուսումնասիրել են օվկիանոսային հոսանքի փոփոխությունը, որն անսպասելիորեն հատել է էկվատորը։ Նրանց խոսքով սա կարող է հանգեցնել մոլորակի վրա կլիմայի լրջագույն փոփոխությունների, քանի որ նորմալ պայմաններում նման բան հնարավոր չէ։ Եթե հոսանքը շարունակի առաջանալ, ապա ձմեռն ու ամառը կփոխեն տեղերը, իսկ կենթանի ամեն ինչ ստիպված կլինի դժվարին ժամանակաշրջան հաղթահարել։ Բանն այն է, որ կլիմայի գլոբալ փոփոխությունները լուրջ սպառնալիք են գյուղատնտեսության համար։ Կարող է սննդամթերքի պակաս առաջանալ, ինչն էլ իր հերթին կհանգեցնի քաղցի և պատերազմների։ Եղանակի մասին այսօր այսքանը, անկախ եղանակից ժպտացեք հաճախ, ցտեսություն։